Մենք պարտված երկիր ենք, որի առաջնորդը թույլ առաջնորդ է։ Սեղանի շուրջ հավաքվել են առաջնորդներ, որոնք ավտորիտար են եւ ուժեղ են։ Հավաքվել են նրանք, որոնք սիրում են եւ ընդունում են միայն ուժը։ Եւ Թրամփը, եւ Էրդողանը, եւ Պուտինը ճանաչում են միայն ուժը, եւ Պակիստանը, բոլորը։ Ալիևը նույնպես։ Ալիևը Ճիշտ է, փոքր է, բայց առաջնորդների, ավտորիտար առաջնորդների, հաղթողների ակումբ է։ Հայաստանը չի հաղթել։ Նիկոլ Փաշինյանը որպես առաջնորդ, որպես անձնավորություն, հոգեբանական թույլ է։ Ինքը չի կարող այդ սեղանի շուրջ նստած լինի։ Բայց փաստացի նստել է, պարոն Արզումանյան։ Ինքը ուղղակի չի կարողացել ոչ եւ մտել է այդ ակումբի մեջ եւ կլինի սեղանի վրա։ Եւ ես պիտի մտածեմ ոնց անել, որ Հայաստանը չմտնի, չլինի սեղանի վրա։ Նիկոլ Փաշինյանը լուծելով իր անձնական պրոբլեմները, ինձ համար, իմ հասարակության համար ստեղծել է ուրիշ պրոբլեմներ։ Հայկական պրոբլեմները քերիկ չեն, մենք պիտի հիմա մտածենք, մտնելով այդ խորհուրդ, մենք ինչ պրոբլեմներ ենք մեզ համար առաջացնելու։